հասունացել էր այն պահը, և ես և հոգեբանորեն, գիտակցորեն, ֆիզիկապես, ամեն կերպ արդեն պատրաստ է այդ փոփոխության, ու իմ հոգին բացեր նոր զգացմունքների ու նոր գեոլոկացիայի համար։ Կան մարդիկ, որոնց արժի վստահել։ Ես դադարում եմ շփվել մարդկանց հետ միայն այն պատճառով, որ ես դիմացինին հարգում եմ ու չեմ ուզում կեղծ շփվել, որովհետև ինքը արժանի չէ իմ կեղծ շփմանը։ Նախկինում երջանիկ զգալու առիթները ավելի քիչ էին։ Հիմա երբ ավելի շատ են, ես դրա մեջ դրամա փնտրեմ էլ չեմ գտնի։ Դա է խնդիրը, և ես տարիների ընթացքում կարողացա իմ մասնագիտության մեջ լինել երջանիկ և լիարժեք։ Երբ որ սկսում էր պրոյեկտը, մենք որևէ մեկս ակնկալիք չունեինք, որ դա լինելու է այս աստիճան հայտնիությամբ պրոյեկտ։ Հենց Արմենը Պետրոսյան բազմաթիվ անգամներ շեշտել և ասել է, որ ինքն էլ չուներ այդ ակնկալիքը, պարզապես այն դերասանական կազմը, որ հավաքվեց, այնքան ճիշտ էին ամեն մեկը իրենց տեղերում, որ ենթադրում եմ, որ ես ճիշտ էներգետիկայի շնորհիվ եղավ այս ամենը։ Բաց արա շաբաթ Pan Armenian TV-ի եթերում։